Հարգելի պատգամավորներ, անձնական ազատության իրավունքի վերաբերող կարևոր հարցերից է կալանքների կիրառության պրակտիկան քրեական գործերի ընթացքում։ Տարիների վեր մենք ունեցել ենք համակարգային լուրջ խնդիրներ։ Պետք է ասեմ, որ 2000 այս 2 տարիների ընթացքում նվազել են այն միջնորդությունների թիվը, որոնք ներկայացվում են դատարան իրավապահ մարմինների կողմից, բայց երբ վերլուծում ենք, հասկանում ենք, մեր մեզ անհրաժեշտ են հրատապ ինստիտուցիոնալ փոփոխություններ, որովհետև երբ վերլուծում ենք, նախկինում ունեինք շատ կալանքների միջնորդություններ, հիմա նվազել է, բայց օրենսդրությունը նույնն է։ Ակնհայտ է, որ չկան ինստիտուցիոնալ հիմքեր եւ փոփոխությունները նվազումը պայմանավորված է 2018 թվականի ընթացքում տեղի ունեցած փոփոխություններով։ Կալանքի նկատմամբ նշված է վերաբերմունքը եւ նաեւ պահանջները առ այն, որ դա պետք է լինի բացառիկ խափանման միջոց, կարեւոր է այն առումով, որ պետք է երաշխավորվեն մարդու այլ իրավունքներ։